Պետում ան այսօր երրորդ եւ վերջնական ընթերցմամբ ընդունես տեղեկատվության մասին օրենքի փոփոխությունները, որոնք թույլ կտան Ռուսաստանի կառավարությանը որպես օտարերկրյա գործակալ գրանցել դրսից ֆինանսավորվող լրատվամիջոցները։ Բացի այդ, օրենքը Ռուսաստանի իշխանություններին նաեւ իրավունք է տալիս արգելափակել ոչ ցանկալի կազմակերպությունների ինտերնետային կայքերը առանց դատարանի որոշման։ Աղմկահարույց փոփոխություններն ընդունվեցին արագացված կարգով երկրորդ ընթերցումից ընդամենը 2.5 ժամ անց, միաձայն ու առանց քննարկման։ Կարգեցին դահլիճում ներկա բոլոր 414 պատգամավորները, որոնք հետո երկարատև ու բուրն ծափերով ողջունեցին իրենց իսկ որոշումը։ Ընդ որում, քվեարկությունից առաջ պետդումայի փոխոսնակ իշխող Եդինայ Ռասիա խմբակցության ներկայացուցիչ Պյոտր Տոլստոյը կրկին պնդեց. Իրենք չէին ուզում, բայց ստիպված են նման քայլի գնալ։ Մեր շարքերում չկա մեկը, ով կցանկանար նման որոշում ընդունել։ Այն որևէ կերպ չի ազդելու Ռուսաստանում խոսքի ազատության վրա։ Սրանով մենք իրավունք ենք տալիս գործադիր իշխանությանը հայելային միջոցներ ձեռնարկել այն երկրների դեմ, որտեղ ոտնահարվում են ռուսաստանցի լրագրողների ազատությունները եւ իրավունքները։ Պաշտոնական Կրեմլը պնդում է, թե սա Մոսկվայի պատասխանն է Միացյալ Նահանգներին, որտեղ արդարադատության նախարարության որոշմամբ այս շաբաթ ՌՇԹԴ հեռուստաընկերությունը գրանցվեց որպես օտարերկրյա գործակալ։ Մեր նախագահը վաղուց էր զգուշացրել, Մոսկվայի արձագանքը չի ուշանա, հայտարարեց Պետդումայի տեղեկատվական քաղաքականության հարցերով հանձնաժողովի նախագահ Լեոնիդ Լևինը։ Այս օրենքով լիազոր մարմինը կարող է ամերիկյան քարոշչական միջոցների նկատմամբ ընդունել նույն այն սահմանափակումները, որոնք ներկայումս կիրառվում են նահանգներում Ռուսիա ԹԴ-ի և Սպուտնիկի նկատմամբ։ Մի շարք փորձագետներ ու միջազգային իրավապաշտպան կազմակերպություններ միջդեռ պնդում են. Ռուսական օրենքն ամենևին էլ ամերիկյանի համարժեքը չէ, եւ որ երկու երկրներում լրագրողները տրամագծորեն տարբեր պայմաններում են աշխատում։ Այս առիթով այսօր հայտարարություն է տարածել նաեւ Ազատություն ռադիոկայանը, որին եւս Ռուսաստանի կառավարությունը կարող է կցել օտարերկրյա գործակալի պիտակը։ Տեղին չէ այսօրվա քվեարկությունը դիտարկել որպես պատասխան այն պահանջներին, որոնք ներկայացվում են Միացյալ Նահանգներում Ռուսաստանի կողմից ֆինանսավորվող լրատվամիջոցներին։ Հայտարարել ռադիոկայանը մանրամասնելով, Ռուսիա ԹԴ-ի և Սպուտնիկը ազատորեն հերարցակվում են Միացյալ Նահանգներում, մինչդեռ ազատությունը զրկվել է իր վերահերարցակող գործընկերներից վարչական ճնշումների պատճառով։ Բացի այդ, մեծ հնարավորություն չի տրվում հերարցակվել նաև կաբելային կապուղիներով։ Ազատության լրագրողները Ռուսաստանում ենթարկվում են ճնշումների և ֆիզիկական հարձակումների, մինչդեռ Ռուսիա ԹԴ-ի լրագրողները Միացյալ Նահանգներում նման որևէ սպառնալիքի չեն ենթարկվում, փաստում է Ազատություն ռադիոկանի այսօր տարածած պաշտոնական հաղորդագրությունը։ Ընդ որում, օրենքը հստակ չափորոշիչներ չի սահմանում գործունեության լայն դաշտ տալով իշխանությանը։ Փաստաթուղթը մասնավորապես նշում է, դրսից ֆինանսավորվող լրատվամիջոցը կարող է գրանցվել որպես օտարերկրյա գործակալ, ինչը նշանակում է, որ վերջնական որոշումն ամբողջովին թողնվում է կառավարության կամքին ու ցանկությանը։ Ազատության ռուսական ծառայությունը այսօր Մոսկվայի բնակիչներից է հետաքրքրվել, կփոխվի արդյոք նրանց վերաբերմունքը այն լրատվամիջոցների նկատմամբ, որոնք կգրանցվեն որպես օտարերկրյա գործակալ։ Ես ինքս կշարունակեմ նույն կերպ վերաբերվել, սակայն կարծում եմ, որ նույն այդ լրատվամիջոցի որակը կարող է ընկնել, եթե նրան այդպիսի պիտակ կցվի։ Քաղաքացիները կսկսեն կանխակալ վերաբերվել, լսարանը կնվազի, մի խոսքով այս ամենը առանձնապես օգուտ չի տա։ Կարծում եմ, չեզոք կվերաբերվեմ, հույս ունեմ այս վախխանալիան երկար չի շարունակվի։ Գիտեք, կարդալիս ես փորձում եմ ինքս մտորել ու հասկանալ, այնպես որ չեմ կարծում, որ դա ինչ-որ կերպ կազդի իմ նախասիրությունների վրա։ Եթե ինձ դուր չգա, այսպես թե այնպես չեմ կարդա։ Չեմ կարծում, թե կսկսեմ բացասական վերաբերվել, բայց ինչ որ զգուշություն կլինի հաստատ։ Օտարերկրյա գործակալները մեր բարեկամներն են։ Վերջին օրենսդրական փոփոխությունները պետք է արժանանան նաև Դաշնային խորհրդի հավանությանը, որն արդեն հայտարարել է, որ փաստաթուղթը քննարկման կդնի մեկ շաբաթ անց, նոյեմբերի 22-ին։